Մարկ Ցուքերբերգը 2004 թվականին Հարվարդի համալսարանի հանրակացարանի իր սենյակում ստեղծեց Facebook սոցիալական կայքը։ Մի ծրագիր, որը սկսվեց որպես Հարվարդի համալսարանի ուսանողների համար նախատեսված կայք, այժմ արդեն ունի 2 միլիարդից ավելի օգտատերեր։ Իր ավարտական ելույթի ժամանակ Ցուքերբերգը ասաց, որ եթե ավարտի իր ճառը, դա կլինի առաջին բանը, որ ինքը իսկապես ավարտին է հասցրել Հարվարդի համալսարանում։ Երեսունյերեկամյա գործարարը խոսեց փոփոխություններից չվախենալու, նորարարությունների կարևորության եւ արդարության համար պայքարի մասին։ Ցուքերբերգը նաեւ կիսեց իր ամենավառ հիշողությունը Հարվարդի համալսարանի հետ կապված։ Նրա խոսքերով դա իր կնոջ Պրիսցիլայի հետ հանդիպումն էր։ Նա կնոջը հանդիպել է ուսանողական միջոցառմանը զուգարանի համար հերթի ժամանակ։ Ցուքերբերգը իրեն չի կորցրել եւ աղջկան ասել է, որ իրեն համալսարանից դուրս են հանելու 3 օրից եւ կուզեր միջև այդ նրան ժամադրության հրավիրել։ Իրականում նրան ոչ թե դուրս էին հանում, այլ նա էր դուրս գալիս իր ընկերությունը զարգացնելու համար։ Աղջիկը բարեբախտաբար համաձայնել է նրա հետ ժամադրության գնալ։ Ցուքերբերգը ասաց, որ քանի որ Պրիսցիլան իր կյանքում ամենակարևոր մարդն է, ապա կարելի է ասել, որ իր համար Հարվարդում կատարված ամենակարևոր իրադարձությունը նրա հետ հանդիպումն էր։